Դերասանուհի Անի Երանյանը, որն այս շրջանում բնակվում է Միացյալ Նահանգներում, իր էջում հրապարակել է լուսանկարներ, որտեղ ներկայացրել է իր արտաքին ոճային փոփոխությունները, երկարացնելով վարսերը։ Վերջին տարիների ընթացքում դերասանուհին հաճախ էր դիմում արտաքին փոփոխությունների, իսկ նրա կարճ ծանրվածքն ու սպորտային ոճը բազում հարցեր էր առաջացնում օգտատերերի մոտ։ Այս շրջանում Անին նախընտրել է կանացի կերպար ընդունել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի, խորհրդատվությունն անվճար է։